ժամը մեծ արգո նախագահ Արգելիտիկին Ավանեսյան, ես ես վերջերս էլի հարցում եի ուղարկել ձեր նախարարություն Տիկին Ավանեսյան, խնդրելով ինձ տրամադրել Երևանում գործող բժշկական կենտրոնների տնօրենների 23 թվականին ստացած պարգևավճարներ, հավելավճարներ եւ այլն. Շատ զարմացա պատասխանից, որ պարզվեց, որ բժշկական 100% պետական մասնաբաժնով բժշկական կենտրոնների տնօրենների աշխատավար պարգևավճարն ու հավելավճարը փաստորեն հանդիսանում անձնական տվյալների գաղտնիության մասին օրենքով պաշտպանված տվյալ, դրան զուգահեռ պարզվեց, որ 100% պետական մասնաբաժնով գործող ընկերությունների տնօրենները փաստորեն չեն ուզում պատգամավորին տրամադրել նման տեղեկատվություն, ես ուզում եմ ուղղակի, որպեսզի մենք իրար ճիշտ հասկանանք, ազգային ժողովի պատգամավորը Տիկին Ավանեսյան, օրինակ ես որպես քննիչ հանձնաժողովի անդամ, ծանոթ եմ ու ծանոթացել եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կիրառման պլանին, բայց 100% պետական մասնաբաժնով գործող ընկերության տնօրենի ստացած պարգևավճարները փաստորեն ազգային ժողովի պատգամավորի համար անհասանելի են։ Ազգային ժողովի պատգամավորի համար անհասանելի է, թե 100% պետական մասնաբաժնով ընկերությունում ինչ հերթափոխով են աշխատում աշխատողները։ Ստանում ենք բողոքներ, դիմում ենք, ասում ենք մարդիկ 32 ժամ աշխատելու հետ կապված բողոքներ ունեն, պարզվում է դա էլ առևտրային գաղտնիք է։ Ես ուզում եմ հասկանալ, ոնց է հնարավոր, որ զինված ուժերի հետ կապված գաղտնիքները պատգամավորներին հասանելի լինեն, բայց 100% պետական մասնաբաժնով աշխատող ընկերությունները այդքան անհասանելի լինեն։ Ես մեր պետաիրավականի գործընկերներին իրականում պիտի խնդրեմ, որ սկսեն աշխատել օրենսդրական նախաձեռնության շուրջ, որպեսզի 100% պետական մասնաբաժնով ընկերությունների տնօրենները, կոնկրետ ԲԿ-ների տնօրենները դառնան հայտարարատու անձինք ու հայտարարագիր ներկայացնեն ԿԿՀ-ին, ոչ թե պետ եկամուտներին, որովհետև կներեք, դա նորմալ չի, երբ որ 5 միլիարդ բյուջե կառավարող մարդը հրաժարվում է որոշակի թափանցիկություն տրամադրի, որոշակի հաշվետվողականություն տրամադրի ազգային ժողովին, ու ես կարծում եմ, որ այս ուղղությամբ մենք պետք է որոշակի աշխատանք տանենք, ու ես նախ եւ առաջ խնդրում եմ, որ մենք որոշակի մոտեցում վերանայենք ազգային ժողովի նկատմամբ, որտեղ Տիկին Ավանեսյան 1000 ներերեգություն, բայց ազգային ժողովը բյուջե է հաստատում, հիմա դուք նորից գալու եք բյուջե եք ուզելու, ասելու եք առողջապահության նախարարությունը հատկացնել այսքան բյուջե, իսկ ինչի պետք է այս մարդիկ կողմ քվյարկեն, եթե մենք չգիտենք այդ բյուջեից ինչքան փող ուրա գնում, օրինակ մենք այդ բյուջեն հաստատելուց պիտի իմանանք, ներողություն ավարտում պարոն, պետք է իմանանք այդ բյուջեն հաստատելուց, թե կոնկրետ մի հոգի ինչքան պարգևավճար ստանում, ինչքան աշխատավարձ ստանում, այդ ես չեմ հասկանում այս մոտեցումը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, հարգելի գործընկերներ, քանի որ շատ էին հարցերը, փորձեմ սեղմ պատասխանել բոլորին, եթե չհասնեմ, ապա վաղը հարցու պատասխանի ժամանակ կարծում եմ եւս առիթ կտակ մանրամասն անդրադառնալու բարձրացված հարցերին։ Նախ դեղատոմսերի մասով Տիկին Ղազարյան նշեմ, որ այո, սա շատ կարևոր, շատ մեծ թվով անձանց վերաբերելի ռեֆորմ է, եւ կարող եմ ասել, որ այս ռեֆորմին մենք 2 թե 3 տարի է ինչ գալիս ենք, այսինքն այն ամբողջ նախապատրաստական փուլը, որ տևել է թե դեղատների, թե ամբուլատորիաների, պոլիկլինիկաների, հիվանդանոցների պատրաստելու այս ռեֆորմին, տևել է կարծես թե 2-3 տարի։ Եվ ցանկացած ռեֆորմ, որը նման թվով մեծ մարդկանց է վերաբերվում, մեկնարկից սկսած, իհարկե լինում են որոշակի բարդություններ դրանից օգտվելու, այն գործարկելու հետ։ Այդ պատճառով էլ մենք այսօր այս ամբողջ ընթացքում շատ ակտիվ աշխատում ենք բարձրացված բոլոր հարցերին արագ լուծումներ տալու, որովհետև այս բոլոր հարցերը նաև այնպիսի իրավիճակներ էին, որոնք չէինք էլ կարող այսպես ոչ իրական կյանքում դրանց բախվել եւ հասկանալ, որ նման իրավիճակներ կարող են հանդես գալ։ Նշեմ կարճ, որ մի քանի շատ այսպեսի ճիշտ գործնական խորհուրդներ են եղել մեր պացիենտների կողմից, որոնք որ հենց առաջի շաբաթում իրագործվել են եւ այս պրոցեսը շարունակվելու է, բայց այս հարցին ես վաղը շատ ավելի մանրամասն կանդրադառնամ։ Անդրադառնալով պարոն Ալեքսանյանի հարցին, կարծում շատ կարևոր հարց եք բարձրացնում, պարոն Ալեքսանյան, եւ այո,
տարբեր տիպի գաղտնիքներ, տարբեր տիպի օրենքներով են կարգավորվում, եւ եթե մի անձ կամ մի անհատ պաշտոնատար անձ ունի հասանելիություն մի տիպի գաղտնիքի, դա չի նշանակում ապրիորի, որ նա հասանելիություն ունի բոլոր տեսակի գաղտնի ինֆորմացիային։ Այո, դու կարող ես ունենալ հասանելիություն ռազմական ամենաբարձր տիպի հույժ գաղտնի ինֆորմացիայի, բայց օրինակ չեք կարող ինֆորմացիա ունենալ ին բժշկական տվյալների մասով։ Գիտեք, որ հայտարարագրման մասով մեր պետությունը, կառավարությունը որոշակի փոփոխություններ ունի, եւ շուտով բոլոր են անձին, ովքեր որ ենթակա են հայտարարագրման, կհայտարարագրեն եւ օրենքի ուժով դուք հասանելիություն կունենաք նաեւ այս ինֆորմացիային։ Հաջորդիվ, հա, կներեք։ Ոչինչ, լավ, ավարտեք, չէ՞։ Միտքս ավարտեմ, ինչպես ասացի, թե դեղերի շրջանառության մասով եւ թե շտապօգնության մասով ես վաղը անպայման կանդրադառնամ բոլոր հարցերին։ Շնորհակալ եմ։